Այս իշխանությունները վաղուց բացել են բռնաճնշումների այդ Պանդորայի արկղը եւ առանց վատնելու ինչ-որ պատվերներ են անում, իրենց կցորդները գնում են ասում, հեսա մենք կգնանք մի բան կբերենք, դուք եկեք հետևից։ Հարձակվում են եկեղեցու վրա, կալանավորում են սրբազանների, բռնաճնշումներ են իրականացնում, սպառնում են քաղաքական ռեպրեսիաներով եւ կուսակցությունների գործունեություն կասեցնելով։ Դրա համար մենք բոլորիդ կոչ ենք անում անպայման գնալ տեղամաս, տեր կանգնել սեփական քվեին եւ համայնքի ճակատագիրը տնօրինելու սեփական առաքելությանը։ Եվ ամենակարևորը, մի բան պարզ շատ լավ իմացեք, այս թիմը, որ կանգնած է այստեղ, պատահական մարդիկ չեն, բոլորը ամուր հողնաշար ունեցող, ճանապարհ անցած, կառավարման փորձ ունեցող, նաև հայրենիքի կանչով թուրքի առաջ կանգնած մարդիկ են։ Դրա համար մենք շատ հպարտ ենք եւ բոլորիդ կոչ եմ անում ողջունել Մայր Հայաստանի ցուցակի 33 թեկնածուներին։